44-օրյա պատերազմի ուղիղ կեսին, երբ աջակցող ուժերին անհրաժեշտ մարտն 4 ստորաբաժանումներին, ռազմաճակատ ուղևորվեց զորամասերից մեկի հրամանատարն իր տեղակալների ու ժամկետայինների հետ։ Թաթուլ Ղազարյանն իր տղաների հետ անմիջապես զբաղեցրեց Արցախի հարավային շրջանում գնդակոծվող բնակեցերն ու անցավ հայրենիքի պաշտպանությանը։ Պատերազմի ժամանակ իրար հետ ենք, ես սկզնական շրջանում իր հետ ենք եղել, այդ ժամանակահատվածում մեզ խնդիր առաջադրեց այլ ուղությամբ, որպեսզի մենք շարժվենք այլ ուղությամբ, ինքը մնաց այդ նշված հատվածում Գունդապետ Օհանյանի եւ իր զինվորների հետ, որոնք որ հերոսաբար նույն ձեւի մարտնչեցին ոչ էլ վերջի կաթիլ այլն է։ Եվ այդտեղ էլ անմահացավ իր տղաների կողքին առանց նահանջելու, առանց զինվորից 1 մետր հեռանալու։ Բացառիկ սխրանքի համար Թաթուլ Ղազարյանի շնորվեց Հայաստանի ազգային հերոսի բարձրագույն կոչում։ Թաթուլ Ղազարյանի որակը շատ գնահատել է որպես այդպիսին, շատ հայրենասեր էր, շատ ընկերասեր էր, զինվորները բոլոր ընդհանուր առմամբ հարգված էր, թե հասարակության կողմից, թե զինծառայողների կողմից, կոլեկտիվում հարգանք էր վայելում բոլորիս կողմից։ Եվ բացառիկ էր ոչ միայն գնդապետ Ղազարյանի սխրանքը մարտական գործողությունների ընթացքում, այլև ամբողջ ապրած կյանքն ու սպայական ծառայությունը։ Ընկերները կարոտով են հիշում հերոսի հետ անցկացրած ուսումնական ծառայողական տարիները։ Իրադե Թան Մոնտեմելքունն ենք սովորել, Հան Վազգեն Սարգսյանն ենք սովորել, բացի այդ Մոսկվայում ակադեմիան ենք ավարտել։ Իրարետ ու երկար տարի ծառայել ենք իրարետ։ Թաթուլը շատ լավ ուժեղ հրամանատար ա եղել, ոնց որ բնորոշվել ա, տրվել ա հերոս, ինձ հերոսական հրամանատար ա եղել իր անձնակազմի հանդեպ, հոգատար սպաների հանդեպ, հոգատար։ Նա հարգում էր յուրաքանչյուր սպայի ու զինվորի, գնահատում էր բոլորի նվիրական գործողություններն ու ապրում իր ենթականների հաջողություններով, եւ սա փոխադարձ էր ամբողջ զորամասն էր հրամանատարի թիկունքին։ Գնդապետ Ղազարյան, որ իր զորքը մարտունական էր, ինքը բացի այդ խիստ լավ հրամանատարն էր, շատ համեստ հրամանատար էր, բոլորի կողմից հարգանք էր վայելում իր համեստությամբ։ Զորամասը Թաթուլ Ղազարյանի ընտանիքն էր և սա բոլորը գիտեին։ Նա ավելի շատ ժամանակ անցկացնում էր մշտական տեղակայման վայրում, մարտական դիրքերում, քան տանը, և առաջնագիծը դառնում էր անխոցելի սահմանպահողը, հավատարիմ իր գործին ու առաքելությանը։ Ինքը գիշեր թե ցերեկ ջանք, երան, ոչ մի բան չէր խամ, իր համար հայրենիքի պաշտպանությունը, իր համար հայրենիքը սկսում էր սահմանից, հայրենիքի պաշտպանությունը և հայրենիքը իր համար ունեն բարձրագույն արժեք։ Թաթուլ Ղազարյանը Տավուշի Սևքար գյուղից է, համայնքը նաև մեկ այլ հերոս զինվորական է տվել հայրենիքին։ Փող գնդապետ Արթուր Հովսեփյանը հակատանկային դիվիզիոնի հրամանատար էր ու աչքի էր ընկել ծառայության ընթացքում նաև մինչև պատերազմը։ Մարտական գործողությունների, որ սկսվեց, մենք զրույց ունեցանք իրար հետ, այդ ժամանակ ասեց, որ ուզում եմ ես անպայման մասնակցեմ այդ մարտական գործողություններին և փայլուն խնդիրը կատարել նշված հատվածներին, որտեղ որ ինքն ա գտնվել։ Փող գնդապետ Հովսեփյանը նույնպես որպես աջակցող ստորաբաժանում իր ջոկատով շտապեց Արցախ, մարտնչեց հյուսիսային շրջաններում։ Ես եմ Արթուրին դիմավորել անձամբ, ենք գեներալ Շաքարյանին տարել ենք իր գրակային դիրքը հակատանկային միջոցներով, ու կասեմ, որ մինչև Արթուրի ընկնելը մադաղից ոչ մի տեխնիկա, ոչ մի կենթանի ուժ, ինչ փորձ կատարվելա, որ իջնեն մադաղից, քաղաքը չի ստացվել։ Արթուրը բոլորին այդ ճանապարհին հենց միանգամից խոցում էր։ Հակատանկային միջոցներով Արթուր Հովսեփյանը բազմաթիվ գրոհող տանկեր ու զրահատեխնիկա է ոչնչացրել, բազմաթիվ հարձակումներ կանխել և պահել իրեն վստահված հատվածը։ Ձինակիցներն են արձանագրում, փող գնդապետ Հովսեփյանի ավանդը մեծ է Արցախի պաշտպանության գործում։ Արթուրի ջանքերը այնքան ա եղել, որ կարելի ասել Մարտակերտի շրջանը մեծ ներդրում ա ունեցել Արթուրը, որ Մարտակերտ այսօր մեր մոտ ա, մեր ձեռքում ա։ Եվ հայկական բանակի 30-ամյակին հայրենի գյուղը հավերժացնում է հերոս սպաներին ու հերոս զինծառայողներին։Հուշարձանը նվիրվում է Թաթուլ Ղազարյանին, Արթուր Հովսեփյանին և ևս երկու անմահ հերոսի։ Սևքարից են հայրենիքը պաշտպանելիս զոհված Սամվել Սահակյանն ու Արտակ Խեմչյանը։ Այս հուշակոթողը կփոխանցի մեր եկող սերունդներին, որ մենք ունեցել ենք նման հերոս տղերք, ունեցել ենք նման առյուս տղերք, ովքեր իրենց կյանքով
հատուցեցին մեր երկրի պաշտպանության համար։ Հուշարձանը գյուղի կենտրոնում է, բնակիչների ու այցելուների աչքի առջև, դպրոցականների ու հյուրերի ճանապարհին, որպեսզի ամեն անգամ տեսնեն, հարգանքի տուրք մատուցեն և ճանաչեն մեր լավագույն տղերքին, որոնք զոհվեցին հանուն Արցախի, հանուն հայրենիքի ու հանուն սերունդների անվտանգության։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան։